Bizi KHKK'nın represyonlar Afganistan'ın Amcatörü'nün kan içirmiş, kanlı bir şey olduğunu söylüyorsunuz. Sergiya Satıcı, o şu damir İskafet mi bahsediyor? Kaç çiğmişim, böyle bir de 2003 vakanında bir kitabı, o biz bakama bol, yes ցանկացած կառավարված մեկի մոտ մտել եմ, որտեղ ուզում եմ լինի, հա, որևէ խոչընդոտ չի եղել, հաստապանները մտել են, դիտորդները մտել են, այսօր փակել են բոլոր դռները, մենք չենք կարողանում տեսնել, չենք կարողանում, նույնիսկ հաստապանը հիմա կասի, թե ինչ վիճակ է, սա քաղաքական հետապնդման աննախադեպ աստիճան է Հայաստանում, որի արդյունքում մասնավորապես Երևանի ավականն ու բարև Երևան խմբակցությունը պարալիզացվել է։ Մեր խմբակցությունը 5 անդամ ունի, որից 2-ը կառավարված են։ Մեր գործունեությունը խոչընդոտում է ՀԿՑ-ն։ Ինչ այդ անունը? Հատուկ քնչական ծառայությունը, պարզապես խոչընդոտում է, որի իրավունքը ինչ գիտեն, ունի թե չունի, իհարկե ավականի անդամ անձեռնմխելիություն չունի, բայց այդ մարդիկ ընտրված մարդիկ են, երևանցիների կողմից ընտրված մարդիկ են, պատահական քաղաքական, պատահական մարդիկ չեն, քաղաքական գործիչներ են, գրագետ, խելացի, հայրենասեր, քաղաքացի մարդիկ են, բանտարկել եք, որ ինչ իրանման հարցը տալ։ Եվ ինչքան հետևում ենք մենք փաստաբանների տեղեկություններին, ավելի համոզված եմ, որ սա քաղաքական հետապնդում է մասնավորապես ժառանգության նկատմամբ, մեր կուսակցության նկատմամբ, մեր կուսակցության դիտասարդների նկատմամբ, Հովսեփ Փոշուդյանին, առավել ևս, Արմեն Մարտիրոսյանին, Դավիթ Սանասարյանին, այս մարդիկ ինչ են կազմակերպել, ու այդ բան որակումը որտվել են զանգվածային անկարգությունը կազմակերպիչներ, ես ամենայն պատասխանատվության հայտարարում եմ, որ ոստիկանությունն է զանգվածային անկարգությունների կազմակերպիչը, ինչքան որ հետևեցինք, ինչքան որ տեսանք, ինքն է այդ կազմակերպիչը և ոչ մեր տղամարդը։ Անհապաղ, ես չի գիտեմ երբ պիտի որոշեն, որ ոտքից որորը պիտի ելեն են որոշումը կայացնելու համար, բայց իրենք պիտի որոշումը կայացնեն ազատել բոլոր քաղաքականներին, ոչ միայն բոլորին, և իհարկե վերջ տան այս ռեպրեսիային, մոռացել են Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մեջ ինչ է գրված, մոռացել են, գրված է Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավար երկիր է, որտեղ յուրաքանչյուր մարդ իրավունք ունի իր տեսակետը արտահայտելու և ասելիքը ասելու, ձևերն էլ ինքն են գտնում։